Որ կանգնում ես հեռախոսդ միացնում, ասում ասա Ադրբեջանի տարածքը։ Ոսկեպարծի Ֆեդիայի 50 տարի առաջ կառուցած տնից մի քանի ոտնաչափ հեռու հարևան պետությունն է։ Նոր սահմանազատման դեպքում տան բակը խորդանոցի, հացի փռի ու մուտքի դարպասների հետ կարող է Ադրբեջանին անցնել։ Իսկ տնկած հոնենիները խորհրդային տարիների սահմանագծին են։ Այն փռը, այս սարային, այն կոմերը։ Ես հոնքերը նայեմ ես։ Հոնքերը այն նախքին գրանից մնատանգած։ Հոնքերը, հոնի ծառերը, անգնում է իրանց տարածքը։ Դեռ 70-ականներին ադրբեջանցի սովխոզի նախագահ Ֆեդիայի ընտանիքին անձամբ է թույլատրել տան առջևով անցնող գյուղական ճանապարհը մի քիչ հեռացնել իրենցից, որ մանկահասակ երեխաները բակում խաղանեն, ճանապարից էլ քիչ հեռու լինեն։ Պատմում է, որ դրա համար անգամ տրակտոր է հատկացրել։ Այն ժամանակ Ադրբեջան Հայաստան չկար, սովետական միությունն էր, ոչ մի բան էլ չկար։ Ես գնացի, այդ սովխոզի դիրեկտորն էլ մեզ մոդիկ էր, իմ օրմազի քոր հետ մոդիկ էր։ Այժմ Տավուշից սկսվող հնարավոր սահմանազատման մասին պաշտոնական հայտարարություններից հետո մոլորվել են։ Հայաստանից Ադրբեջան քայլերն են հաշվում ու արյունալի պատերազմից հետո դրկիցների հետ համատեղություն չեն պատկերացնում։ Ստեղից են կողմ Ադրբեջան տարածքը։ Ոսկեպարի այս նրբանցքում 8 ընտանիք է ապրում, ոմանք տան սեփականության վկայականով, մյուսներն առանց սեփականությունը հաստատող փաստաթղթի։ 91 թվին ամսի 30-ի օրն եկել եմ իշիսելով, էտել քրի։ Փողոցի վերևում Ֆեդիայի հարևաններն են, որ իրենց տունն ավելի ուշ 90-ականներին են կառուցել, երբ արդեն ոսկեպարին հարակից աշաղը ասկապարայից ադրբեջանցիները հեռացել էին ու տարածքը Հայաստանի վերահսկողության տակ էր անցել։ Տեղի իշխանությունները ամուսիններ Արտեմին ու Սիրվարդին բանավոր թույլատրել են տունն ու տարածքը չափագրել, հասց է տվել, գազ, հոսանք ու ջուր հասցրել, բայց առանց կադաստրի վկայականի։ Եմ ժամանակ որևէ մեկը ձեզ բան չասեց։ Մի կարծիք։ Դե կլեն, իրանք է կլեն չափել, ձևեր մի կասեք ինձ։ Էլ ոչ մի բան։ Բայց հարցը հասավ սեփականության վկայականին։ Հա, վկայական քնացին կասեց, ըլմջ։ Ու պատճառը։ Պատճառն ես իմ ասմա Ադրբեջանի տարածք։ Պատճառն է։ Էլ ոչ բան չկա, դաչինց։ Քանի անգամ եք դիմել։ Շատ ենք դիմել։ Երևանն էլ ենք դիմել, Նոյեմբերն էլ ենք դիմել, ամենակարևոր Նոյեմբերն է։ Քնացել եմ ես դիմել։ Ասելա հնարավոր չի։ Տունը կառուցելուց տարիներ անց վերջերս վերանորոգել են, բարեկարգել։ Որդիների ամուսնանալու ժամանակն է, բայց ամբողջ կյանքի ստեղծածից զրկվելու վտանգի տակ են։ Համի ռեմոնտ այ որ իմ եխեքին պսակեմ կամ մի բան անեմ էլի, ոլոցը չի մնալու։ Ան ասինք լավը կլ։ Ինել է գոտնես սկսել եմ արդեն բրցնելու վրա է։ Եկան ժողովային այս խառնեցին իրար։ Օրերս գյուղ այցելած վարչապետ Նիկոլ Փաշինյանին էլ էին հասցրել իրենց մտահոգությունը։ Պնդել, չեն զիջի, վտանգավոր է ոչ միայն սահմանի 8 ընտանիքների, այլ ամբողջ ոսկեպարի ու հարակից գյուղերի համար։ Երկրի ղեկավարը պատասխանել էր. «Ձերիսկ օգտին ենք անում, որ պատերազմ չլինի»։ Հավաստիացրել, կորցրած տների դիմաց կառավարությունը պատրաստ է փոխհատուցել։ Երբ որ խոսում ենք տների մասին, եթե Հայաստանի Հանրապետության տարածքում չի, ժողովուրդ ջան, Հայաստանի Հանրապետության կառավարությունը պետք է ասի, հարգելի քաղաքացի, մի տունա, թե 3 տունա, թե 5 տունա, այս տունը ինչքան պետք է քեզ փոխհատուցենք, որ դու ոսկեպար գյուղում ուրիշտեղ գանք, մենք տուն կառուցենք, դուք փողը տանք, դուք կառուցեք։ Այն տները, որոնք սահմանին այնքան մոտ են, որ մարդը կասի, գիտես ինչ, ես չեմ ուզում այս տանը ապրեմ, ես չեմ ապրելու այս տանը, կասենք շատ լավ։ Միջդեռ տների դիմաց փոխհատուցելու կառավարության խոստումները ոսկեպարտիներին չեն սփոփում։ Ասում են, ոչ մի դեպքում չեն հեռանա իրենց տներից։ Ասեն, փոխհատուցում ենք տալիս, չգիտեմ, փող։ Ինչ, փող։ Փող, տուն, չգիտեմ։ Չեմ ուզում ես։ Ես ստեղից բացի ոչ մի տեղ չեմ գնալ մնա։ Կարամ գնամ, բայց դա ինձ չի սազում։ Քեր որ պատասխան, դուստեն գալ ոնց չլինա։ Ես մեկերն ապրել եմ, մեկերն էլ ապրել եմ։ Ես մի տեղ էլ հնարավորություն չունեմ։ 3 տղարը խայա։ Ուր կնա։ Ուրեմն կնա էլ գալու են ազերներ։ Ոսկեպարտիները ստորագրահավաք են սկսել իրենց իրավունքների հարցը միջազգային կառույցներին հասցնելու հույսով։ Ահազանգում են, եթե զինված ադրբեջանցիները գյուղիչն են, կյանքն այստեղ անհնար կդառնա։